Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, լույս տեսերը հայրենիք պաշտոնաթերթի 12-րդ համարը, Վրաստանի հայոց թեմը նոր առաջնորդ ունի, Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը հաստատել է Հայաստանին հավելյալ $40 միլիոն օգնություն կդրվի, հունիսի 18-ին Հայաստանի արտաքին գործոստ նախարարը հանդիպեցավ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներուն հետ։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ղեկավարությունը ուսումնասիրել է բաժամիջոցներու այն փաթեթները, որոնք կրնան գիրարվի Թուրքիոթեմ։ Հայրութեմ գդարված ցեղասպանության թանգարան ինստիտուտի նորապած պատկերասրահի մեջ կներկայացվին եղերնին վերաբերող Ժան Սեմի գդավները։ Հայաստանին ներառել են կատաստրոֆ զբոսաշրջության արումով լավագույն երկիրներու հնգյակին մեջ։ 15 հունիս 2019-ին լույս տեսավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթի 12-րդ թիվը։ Պաշտոնաթերթը բարբերաբար պիտի հրատարակվին ամենամսու սկիզբը արեմտը հայերենով։ Մոտաբակային լույս պիտի տեսնեն նաև թրքերեն և անգլերեն տարբերակները։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեով։ Վրաստանի հայոց թեմը նոր առաջնորդ ունի, կդեղեկացնե մայրաթորի դեղեկատվական համագարքը։ Կներկայացնենք մայրաթորի հայտարարությունը, ՆՍՕԴԴ Քարեքին II ծայրակույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի դնորենությամբ քերաշնոր Վասկեն եպիսկոպոս Միրզախանյանը ազատվեր է վիրահայոց թեմի առաջնորդի պաշտոնեն և կվերադառնա մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Դնորենության համար հիմք ծառայել է Վասկեն Սրբազանի թիմումը, նշված է հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ հունիսի 16-ին Վրաստանի հայոց թեմի նախկին առաջնորդ տեր Վասկեն եպիսկոպոս Միրզախանյանը ներկայացուցել էր իր գադարած գործունեությունը և հայտարարել էր պաշտոնեն հեռանալու մասին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադը հաստատել է Հայաստանին $40 միլիոն հավելյալ աջակցություն դրամատրելու նախաձեռնությունը։ Հայաստանին $40 միլիոն աջակցություն դրամատրելու նախաձեռնությամբ հանդես եկել էր կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբի համանախագահ Ջեքի Սպեյերը։ Նախագիծի կողմը վիարկել էր 268, թեմ 152 կոնգրեսական։ Կոնգրեսի գոմը այս նախաձեռնության հաստատումը հայերուն հզոր աստանշան գուտա, որ Ամերիկա Միացյալ Նահանգները գճանշնանոնց ոգեշնչող ժողովրդավարական առաջընթացը, գաճակցի ավելի հաշվելու կառավարություն ձևավորելու անոնց ցկտումներուն և պիտի աշխատի անոնց հետ ջգուն պատասխանատու ինստիտուտները ստեղծելու համար, ասել է Ջեքի Սպեյերը։ Վաշինգտոնի մեջ կայանալիք Հայաստանի և Ադրբեջանի արդակին գործոստ նախարարներու հանդիպմանը ընդառաջ հունիսի 18-ին Հայաստանի արդակին գործոստ նախարարը հանդիպեցավ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահներ Իգոր Պոպովի, Ստեփան Վիսկոնդիի, Էնդրու Շոֆերի, ինչպես նաև ԵԱՀԳ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Գասպերչիկին հետ։ Արդակին գործոստ նախարարությունը news.am-ին գահայտնեն, որ վերոնշյալ նախապատրաստական հանդիպման ընթացքին զրուցակիցները կնահատեն խաղաղ գործընթացի ներկա իրավիճակը, ինչպես նախկին հանդիպումների ընթացքին ցերկվերված պայմանավորվածությունները իրականացնելու հարցը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ղեկավարությունը ուսումնասիրել է պատժամիջոցներու այն փաթեթները, որոնք կրնան գիրարվիլ Թուրքիոթեմ։ Պատճառը S-400 զենիտահրթիրային հոբ համակարգերուքը նման ռուս ցերկական գործարքն է։ Բացի այն, որ ռուսական S-400-ներուն պատճառով Ամերիկա Միացյալ Նահանգները գրնաճում մատակարարել այլևս ամերիկյան F-35 գործանիչները, Վաշինգտոնը Անկարային թեմ գրնագիրարել նաև այլ պատժամիջոցներ։ Անոնքս երևույթին մեծ վնաս կհասցնեն թրքական ռազմաարդյունաբերության և առհասարակ դնդեսության։ Ըստ աղբյուրի, ամերիկյան ղեկավարությունը այս պահին հակված է այն դարբերակին, որ Թուրքիոթեմ սահմանափակումներ գիրարվին կաթսաօրենքի շրջանակներ են ներս։ Կացան բաժամիջոցներով միջոցով Ամերիկայի հակառակորդներուն հագաստելու օրենքն է։ Կացան կգիրարվի թրքական այն ընկերություններուն վրա, որոնք կհամակորձակցին Ռուսաստանի հետ։ Հայրութեմ գդարված ցեղասպանության թանգարան ինստիտուտին մեջ առաջին անգամ բացվեցավ պատկերասրահ, ուր ներկայացվեցավ Ժան Սեմ Մեծ Եղերնի քեղանկարիչը խորագիրով մշտական ցուցադրությունը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, ցուցադրության մեջ ներկայացված են ֆրանսահայ մեծանուն նկարիչ Ժան Սեմի Եղերն Շարքեն 20 գործ։ Գդավներու թիրախային գերբարը անոր քեղանկարչական գինն է։ Գդավներու մեջ նկարիչը պատկերած է ցեղասպանության ամբողջ ողբերգությունը։ Ուշագրավ է, որ Ժան Սեմի գդավներուն քերագշրող մասը կմատնանշե գործողություններ, դեղահանություն, բռնություն, արդասուքի և այլն, որոնք կարծես միտված են ներկայացնելու ոչ թե դեղի ունեցած և ավարտված պատմական իրադարձությունը, այլ կակնարգեն գործողություններու բադրանքին, նշեց մշակութապան ցեղասպանակետ Հասմիկ Գրիգորյանը։
Ռուսական թուրստատվերլուծական գործակալության արցանցքը վիարկության որպես արդյունք Հայաստանը ներառնվեր է խոհարարական արվեստի զբոսաշրջության առումով լավագույն երկիրներու հնգյակին մեջ։ Հարցման որպես արդյունք վարգանիշային աղյուսակի առաջին տեղը գրավեր է Սանկտ Պետերբուրգ քաղաքը, որուն հաջորդ է Վրաստանը Թիբլիսի, Մծխետ և Գախետ քաղաքներով, իսկ Հայաստանն ու մայրաքաղաք Երևանը հայտնվեր են 5-րդ տեղը։ Ավելի վաղ Թուրստատը Հայաստանը ներառել է 2019 թվականի առաջին երամսյակին Ռուսաստանցի զբոսաշրջիկներու շրջանագեն ներս ամենահայտնի ուղություններու վարգանիշային աղյուսակին մեջ։ Նշենք, որ հունիսի 18-ը խոհարարական արվեստի միջազգային օրն է, այն կնշվի 2016 թվականի Թեկդեմբերեն ՄԱԳ-ի գլխավոր համաժողովի որոշման համաձայն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկացնենք դեր ողորմյա Անահիտ Բաբայանի կատարողությամբ։ Ես ավելովագի ամբողջական դարբերակը ներկայացված Արեմոդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստունական գայքեջ են։ Մնացեք խաղությամբ։